Բարև ձեզ։ Առաջինի եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Գաղտնիք չէ, մայրաքաղաքը եւ մայրաքաղաքային իրադարձությունները խլում են մեր ուշադրության զգալի մասը։ Եվ դա ասում են լավորից չի գալիս։ Եթե ժամանակին հարաբերության գերկենտրոնացումը Երևանում սահմանափակվեր, ասում են ավելի ճիշտ կլիներ։ Գյումրին մենք կոչում ենք հարաբերության երկրորդ քաղաք, երբեմն էլ Հայաստանի հյուսիսային դարպաս։ Եվ նման այլ կարևորություններ վերագրում հարաբերության երկրորդ քաղաքին։ Ես իմ այսօրվա հյուրին պիտի առաջարկեմ այդ կարևորությունների շարքը ինքը շարունակի։ Իմ զրուցակիցը Հասմիկ Կիրակոսյանն է։ Գյումրու պատվավոր քաղաքացի, մշակույթի վաստակավոր գործիչ, Շիրակի մարզպետի այսօր խորհրդական, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարևորությունները պիտի ասել Գյումրի, այնինչ վերագրում է գյումրեցին և հանրապետությունը այդ քաղաքին։ Եկեք առաջինը լսենք գյումրեցում, քանզի հանրապետությունը գուցե շատ բաներ բաց թողնի Գյումրու մասին, բայց գյումրեցին երբեք, իր կենսագրությունը շատ լավ գիտի։ Իհարկե իմ քաղաքը տարբեր անուններ է ունեցել, և բոլոր անուններին ինքը համապատասխանել է իր իսկ ապրելակերպով, բայց իմ քաղաքը առաջի հերթին դա Հայոց աշխարհի թագավորանիս քաղաքն է արվեստի իմաստով։ Ոչ միայն նա թագավորանիս է, որ անընդհատ պահում է այդ արվեստած թագը, այլ թագավորանիս է, որ նա արվեստ է ծնում։ Եվ իհարկե ուզում եմ մեջբերումներով ասել, մեր երջանկահիշատակ… Առանց դրա մեր զրույցը չէր ստացվի, տեխնիկապես։ Էմիլ Կիրակոսյանը, քաղսովետի նախական, երբ առանձին ցուցանակներ էին կպցնում… Դե գնացիք։ Գիտեք ինչ, գյումրեցու միտքը, սրամտությունը, հետաքրքիր զրույցը հին տարեր են գնում և տարերից էլ գալիս ու անցնում են առաջ։ Ես ինչ որ ասում եմ 75-ական թվականների, երբ քաղսովետի նախական Էմիլ Կիրակոսյանն էր, այդ թվականից 75-76-ից և շարունակապար, ինքն ասում էր, որ անվանի մարդկանց բնակարանների վրա, տների վրա, թե գուրս պետական տներ կամ սեպական ցուցանակներ են փակցվում, որ այստեղ ապրել այսինչ մարդը։ Ասում է, բայց այս ինչ բան կլինի, եթե մենք ցուցանակներ փակցնենք, բոլոր լեննագանցիների շենքերի պատերին ցուցանակ կփակցնենք, ցուցանակների հերիք չի անի Հայոց աշխարհում։ Այ գյումրեցին այդպիսի պիտակ ունի, յուրաքանչյուր գյումրեցու դուր բացանելիս, իհարկե, ես ինչ որ ասում եմ, ես վերցնում եմ ամենաբարձր ամպլիտուդը, այսինքն այն ժամանակ, երբ գյումրեցին շատ հավաս ուներ ապրելու և իր ապրելակերպը ցույց տալու, որ գյումրեցու դուրը բացաներ, այդտեղից դու կլսեր և շատ համով զրույց, և շատ համով ճաշատեսակների հոտ, և իհարկե անպայման մի շատ անուշ ու քաղցր երգ, դա լինի Շերամ, թե ուրիշ որևէ աշխարհ։ Տիկին Կիրակոսյան, ձեր ասածը ենթադրում է, որ այսօր ինչ-որ բան այն չի։ Իհարկե այն չի։ Ինչպես կարող է այն լինել, սիրելի նվեր, երբ 88-ը կոտրեց գյումրեցու մեջքը, և որից հետո էլ գյումրեցին ոչ միայն չկարողացավ, այլ կամաց-կամաց, իհարկե ասում ենք, դա մեր հույսը Զևսյան և լավատեսությունն է մեզ ստիպում, որ անպայման ասենք, որ շատ լավ են գյումրեցիները, լավ են գյումրեցիները, դա ինչ որտեղ նաև սրտի մխիտարանք է։ Ես ապրել եմ, չգիտեմ, ի օգուտ թե ի վնաս ինձ, ապրել եմ իմ անցած կյանքի ամբողջ ճանապարհ անցել է Գյումրու և լավ և վատ օրերի միջով, և այսօր ես իհարկե չեմ տեսնում այն գյումրեցուն, որը ես տեսել եմ այդ տեսակը։ Տիկին Կիրակոսյան, ես պիտի բռնեմ ձեր այն արտահայտությունից, որ Գյումրիի կյանքի որակը դա կախված է մշակութային շնչառությունից, քաղաքը ինչպես է շնչում, Հայաստանի հյուսիսը։ Այդ շնչառությունը այսօր կարծես ռիթմային չի կամ լավ չի, այդ զարկերակը այնպես չի տրոփում, ինչպես ժամանակին տրոփել է։ Այո։ Իսկ ի՞նչն է խանգարում դրան այսօր։ Գիտեք, կեցությունը գիտակցություն է որոշում, իսկ մշակույթը ինքը վերնաշենքային է, կաղապարախոսություն է, միֆ է։ Չէ, միայն այդպես մի ասեք, մեր հանճարները ծնվել են ամենանսպասելի և ամենամոտ անկյուններից։ Այո, այո, և բնականաբար այդ ապրելակերպը, որ գյումրեցիներին տեղափոխեց տնակներ, իհարկե մատուրս են եկել տնակներից, նոր բնակարաններ են սասել,
բայց բոլոր դեպքերում այն բարոյական հարվածը, որ գյումրեցին ստացավ երկրաշարժի ժամանակ եւ դրանից հետո, բնականաբար դա կոտրում է մարդու ամբողջ ճիշտությունը, իսկ մշակույթը, հատկապես մշակույթի տեղայնացված կերպը, բնույթը, Գյումրվա Շիրակի մշակույթը, բնականաբար դա ոչ չես կարող օտիս բռնել, դա մարդուց է գալիս։ Իսկ եթե մարդու մոտ այդ բնավորության կամ ապրելակերպի ինչ որ պակաս կա, բնականաբար մշակույթն է պիտի հարմարվի գյումրեցու հոգուն եւ ապրելակերպին։ Հիշում եք, մի ժամանակ ասում էին, հատկապես աղետից հետո ասում էին, որ ճիշտ կլինի հանրապետության երկրորդ քաղաք տեղափոխվեն կառավարման որոշողակներ, դա կաշխուժացնի Գյումրու կյանքը։ Դա ասեցին, անցավ հարմար չէր, չգիտեմ, ինչը չստացվեց։ Դա իսկապես կօգներ, դրա կարիքը կա։ Իհարկե կօգներ։ Ինչպես չէր օգնի, բնականաբար շատ։ Եվ ոչ միայն դա փոքր Հայաստանի, ասենք 1-2 նախարար ձեր կողքին նստած եղել, ինչպես դա դարձավ։ Փոքր Հայաստանի մասին է խոսքը։ Գիտեք ինչ, 1-2 նախարարը դա միայն անձը չի, որ իր ֆիզիկական էությամբ, 1-2 նախարարը մի հսկա նախարարություն է եւ դրա հետ կապված բազմաթիվ ասոցիացիաներ, որոնք կգային, կտեղավորվեն Գյումրիում, օրինակ ուզում էին, որ Գյումրի բերել մշակույթի նախարարությունը, սպորտի նախարարությունը, այս իմաստով ես սրանք ավելացնեի, ասենք Արարատի մարզ կամ մեկ այլ մարզ տեղափոխվեր, ինչու՞ չէ, գյուղատնտեսության նախարարությունը, ինչու՞ չէ, այսինքն այնտեղ, որտեղ խումբ կա, որտեղ հնարավոր է ավելի բացահայտ տեսանելի դարձնել այդ աշխատանքները եւ օգտակար լինել, եւ մի մոռացեք, որ այո, հյուսային դարբասն է Գյումրին, եթե նախարարությունը կար այդտեղ, նա կապահովեր նաեւ դեպի լորվա աշխարհ, ինչու՞ չէ, նաեւ դեպի ճավախ աշխարհ, հայոց աշխարհ։ Ձեր ասած պահանջները մեղրեցին չէր կարող դնել Երևանի արջը։ Ինձ թվում է համեստ կլիներ Մեղրեցին եւ մշակույթի նախարարությունը երբեք չեր ուզենա Մեղրի տանել։ Եթե Մեղրեցուն հարցնեք, նրանք ասեն՝ տարեք Գյումրին։ Իսկապես։ Այո, ես համոզված եմ։ Դուք 1976 թվականից այո, Շիրակի մարզի մշակույթում եք։ Գյումրու։ Գյումրու։ Աբա Շիրակի։ Աբա Շիրակի։ Ես չեմ էլ ուզում պատկերացնել, թե քանի անձնավորությունների հետ եք շփվել, ինչքան մեծությունների հետ եք շփվել, որոնցից շատերը այսօր չկան։ Այո։ Իմ հիշողությունների մեջ ամենաթարմը Աղասի Շաբոյանն էր, որի հետ մեծ գործեր արվեցին։ Շատ մեծ։ Հետո այդ խումբը սկսեց նվազել, փոքրանալ, հրապարակից դուրս գալ։ Մենք չդիմադրեցինք։ Ես մի օրինակ եմ բերում ընդհանուրի մասին խոսելու համար, Տիկին Կիրակոսյան։ Այո։ Դուք չեք կարծում, որ իսկապես ներսի դիմադրությունն էլ այն չի, միայն պահանջելը սխալ է։ Պիտի ներսի դիմադրությունն էլ վերականգնել, որպեսզի այնինչ ունեցել է Գյումրին, այնինչ վերագրում ենք մենք նրան, դա կարողանար պահպանել։ Ես ես համամիտ եմ եւ դուք կբակիմ սրդի ցավին։ Ինչու է դա այն, ոչ միայն որպես մշակույթի գործիչ, այլ որպես երկաթուղային, ավանդական երկաթուղային ընտանիքի դուստը։ Գիտեք, Սևյանի պալատը, որ հիմա կիսականդ մնացել է, որպես ի հուշ այն լավորերի, անընդհատ իմ մտահոգության մեջ է եղել։ Նրա հետ կապված է, ես օրինակ այսպիսի մտածողություն ունեմ, որ վերակագնվի այդ մշակույթի պալատը եւ կոչվի Աղասի Շաբոյանի անունով, այդպես եմ ուզում ես։ 2 տարի առաջ մեր կառավարությունը իհարկե հաշվառման վերցրեց մեր բոլոր քանդված երկրաշարժի ժամանակ քանդված մշակութային օջախները եւ առաջին պլան մղվեց Սևյանի մշակույթի պալատը եւ անպայման պիտի վերականգնվեր եւ վրահաս ճգնաժամի պատճառով համվեց այն ցանկից, բայց լրիվ չգնաց հեռու։ Ինձ թվում է նորից հորդոր է պետք, նորից անդրաժեշտ է, որ եւ քաղաքապետը եւ մարզային իշխանությունները մի քիչ էլ կիրքը ներսից լինի, դա չմոռանանք։ Հրաշք, դուք հրաշալի բան եք ասում։ Գիտեք ինչ, հիմա հոգսաշադրությունն այնքան շատ է, որ ներսիններն էլ են պակասեցրել իրենց պաթոսը։ Ես հիշում եմ առաջվա պլենումների եւ այլի ժամանակ անձամբ իմ ելույթներն եմ հիշում, ինչ պահանջ կոտ էին պետության ու կառավարության նկատմամբ։ Հիմա մի քիչ այդ ճանապարհը երկարել է շատ դեպի ժողովուրդը, անհնար է դարձրել ինչ որտեղ նաև քո սրդի խոսքը կամ քո ցանկությունը հասցնել այն կարևոր մարդկանց, որոնց պիտի հասցվեր։ Բայց բոլոր դեպքերում վերջին ժամանակներում դուք ասացիք ձեր խոսքի մեջ այդ ապակենտրոնացման process-ը մայրաքաղաքային ինչ որտեղ սկսել է արդեն հալվել։ Ես անպայման պիտի իմ շնորհակալական խոսքն ասեմ մշակույթի նախարարությանը եւ նրա նախարարին Տիգին Հասմիկ Պողոսյանին, որը բավականին ուրախ է
Շիրակի, Գյումրու նկատմամբ հատկապես։ Եվ հատկապես պիտի ասեմ, որ վերջին շրջանում իհարկե բոլոր տեսակի շինարարական աշխատանքների, ծրագրերի և այլի մեջ ներառվում է այն պայման, այն քանդվածը, այն կարևորը, որը պետք է ժողովրդին։ Ես շինարար չեմ։ Դա շատ լավ է, որ ասում եք, դա իսկապես այդպես է, բայց ես հակառակն եմ լսել, ասում են բոլորը տարեք, բոլորը ձեզ մայրաքաղաքին, գյումրեցիները այդպես ուրեմն։ Այդպիսի բան ասող չկա, բացարձակ, սովետական իշխանությունների ժամանակ հիշում եք, որ ասում են, թե քիչ է մնում մեր ստադիոնն է տանեն Երևան, հիշում եք այդպիսի խոսակցություն, բայց հիմա հակառակ, եւ մեր մարսպետը, պարոն Քիզիրյանը, պիտի անպայման ասեմ, որ ոչ թե ինքը կենտրոնական հիմի փողոցներն է ասֆալտապատում, այլ հակառակ, ցուցում այսպիսին է, այն փողոցները, որոնք գրում են ծայրամաս, այն փողոցները, որը մարդկանց ստանում է դպրոց ու եկեղեցի, Սա շատ սիրուն խոսք է, ես սիրում եմ կրկնել նրա խոսքը, այն ինչ որ սիրուն է, ես ուզում եմ, թե գուզ ուրիշի ասածը, թե գուզ մարսպետի անպայման օգտագործել։ Եվ հիմա ես ծանոթ եմ մեր քաղաքի ղեկավարության մտքերին, ծանոթ եմ նրանց խոսակցականին, եւ ես ուզում եմ, որ եւ իմանում եմ, որ Տիկիրակցյան ղեկավարը կարևոր է, շատ կարևոր է մշակութային կյանքը կարգի բերելու հարցում, անչափ կարևոր է, հիշում եք Ռոբերտ Արզումանյանին, հիշում եք մշակութային մտավորական, որը ես իհարկե կուսակցական աշխատանքներից եղել եմ այդ ոլորտում, բայց չեմ սիրում այդ ոլորտը, քաղաքականությամբ զբաղվել չեմ սիրում, բայց միտե մշակութային գործիչը քաղաքականությամբ չի զբաղվում, միտե մշակույթը չունի իր քաղաքական, իհարկե ունի, Ռոբերտ Արզումանյանը ինչու՞ է հիշում, որովհետև ամենամշակութային, ամենաբարձր մտավորական քարտուղարն էր, որը Գյումրի քաղաքում և կենցաղի թանգարանը, և գեղագիտական կենտրոնը, և երիտասարդության պալատը, և արվեստաց ընկերությունը, ամեն ինչը բացվեց գյումրեցիների համար, կարծես շնչում էր Գյումրին, ամենաբարձր կադարին էր հարցեք, այդքան գեղեցիկ մշակութային, դրանք այդ ժամանակ Երևանում նման մտքեր, նման միջոցառումներ կամ նման օջախներ չկային։ Տեսնում եք ինչքան կարևորություններ կան։ Ես մի կարևորություն եմ պիտի նշեմ։ Այո, ղեկավարը շատ կարևոր է։ Մի կարևորություն պիտի նշեմ, բայց պիտի այստեղ շատ զգուշ լինենք, որովհետև Հայաստանում շատ են տարբերակում, ասում են հարթավայրում ապրող մարդը եւ լեռներում ապրողը իրարից խիստ տարբերվում են։ Սրամտությամբ, ճկունությամբ, մտածողության ամպլիտուդայով, չգիտեմ ամեն ինչը։ Դրա բնական օրինակները նաեւ ոչ միայն լեռն ու հարթավայրն է, այլ փոքր տարածքում եղած պետությունները միշտ ավելի խորը եւ ավելի բարձր են մտածում։ Դրանք, ասենք, Ճապոնիան է, Իսրայելն է, մնացյալ երկրներն են, չասնենք մենք այդ ամբողջ սոցիոլոգիային պետությունների, բայց բոլոր դեպքերում հարտավայրում ապրողը ավելի հանդարտ հոգեբանություն ունի։ Եվ ավելի, այսպես ոնց ասեմ, դանդաղ է մտածողությունը, մենք այդպես ենք մտածում։ Իսկ լեռնային մասում ապրողները, ասենք, շատ ավելի սուր են, շատ ավելի զգուշ են, շատ ավելի խրոխտ են, Եվ շատ ավելի ինձ թվում է հայրենասիրություն ավելի այսպես առաջի պլան է նրանց մոտ։ Շատ ավելի մեծախոս են, ինչու՞ դա չէ։ Չէ, ես չէի ասի մեծախոս։ Եկեք այդպեսի բաներ չասենք, գյումրեցիները ներակրվում են։ Տեսնում ես հիմա ոնց են լրել գյումրեցիները, որտեղ իրենք իրեն չափը շատ լավ գիտեն։ Մի ժամանակ ասում են յուղ չունեին, բայց իրենց բեղերի վրա յուղ են քսե, որ յուղոտ պատար են գերետունը, տանը չեն ունեցել յուղ, այդ լոպազությունն է լավ բան է, շատ լավ բան է, մարդը պիտի կարողանա այնպես անել իր հիպերբոլիկ մտածողությունը, որ փոքր լավը մեծ ներկայացնի, այսօր Հայաստանում ի՞նչն է պակասում, մեծ լավը փոքրացնում ենք, Նվեր ջան, իսկ մեզ անհրաժեշտ է ժողովրդին առաջ տանելու համար, Հայաստանը չդադարգելու համար մեր փոքր բանը սիրուն տեսնենք, սիրուն ներկայացնենք ժողովրդին, ինչ կա, ինչ որ մի տեղ է նաև համոզենք, ինչ կա որ։ Հիմա ինչով է Գյումրին դարբնոցը արվեստի, արհեստի, այսօր ինչով է դարբնոցը, հիմա եկ ասեմ, թողնենք անցյալը, կասեմ, հիմա եկ ասեմ դարբնոցը, ուրեմն եթե ծանոթ եք, իհարկե ծանոթ եք, հանրապետական բազում փառատոներ են լինում, բազում փառատոներ, եւ կարող է պատահի այդ փառատոների ժամանակ այնտեղ դուք հանկարծ Գյումրեցու անուն չկարտակ, որ զարմանահրաշ բան, երկչախմբային փառատոն է, պարային փառատոն է, ասմունքի փառատոն է, մրցանակները տանում են գյումրեցիները, դա մեկ։ Մյուսը, հո մարդու կենսագրականը չեն վերցնում մենակ, թե այսօր առավոտյան ինքը ինչ կերավ,
Ոչ, նրանք վերցնում են նաև, թե նրանք երեք առաջի օրը ինչ են ունեցել, բայց գյումրեցիների հենքը իրենց արվեստաս պատմությունն է, ով կարող է նրան դրանից զրկել, ինչպես հայոց աշխարը։ Հիմա արդյոք հայոց աշխարը տալիս է այն մեծ երաժիշտներին կամ տալիս է այն մեծ արվեստագետներին ու նկարիչներին, ինչ որ տվել է կամ բանաստեղծներին ու գրողներին։ Իհարկե ոչ, նրանք մեր իներցիան են, նրանք մեզ հրում են առաջ, մինչև որ մեկ տարի մեկ նորից, ասենք, Մարտիրոս Սարյան ծնվի, Արամ Խաչատրյան ծնվի եւ մեծամեծները մյուս։ Լավ, այսինքն թե ինչ կարողացան ձեզ գողացնում է այսօրվա մեր մշակութային օջախների վիճակը։ Գիտեք ինչ, այսպես այն կյանքը, որով նրանք ապրում են։ Այո, այո, հիմա այսպեսի տարբերություն տնենք։ Սա մեր այսօրվա լանդշաֆտը մագերեսը նման չի սովետականին։ Նախ մի մոռացեք, որ արդյունաբերական քաղաք էր Լենինականը եւ ամեն մի մեծ հսկա մեքենաշինական, տեքստիլ, տրիկոտաժ, գուլբայի եւ այլն ֆաբրիկաները ամեն մեկը ուներ իր մշակութային պալատը եւ ամեն մեկը ինքը սնուցում էր իր մշակութային համույթներին, ինչ որ ուներ։ Եվ դրանք ինքնագործ էին, բայց շատ էին։ Ամբողջ մագերեսով մեկին։ Հիմա մի քիչ հարցերը այլ կերպ են։ Հիմա մի քիչ ավելի պրոֆեսիոնալիզմին է մոդենում արվեստը, մոդենում։ Քանակական իմաստով պակասում է, բայց ես կասեի, որ որակի իմաստով ինձ գոհացնում է այսօրվա եղածը։ Ինչը։ Այսօր Շիրակ աշխարհն ունի սիմֆոնիկ pedagogical նվագախումբ, դա չունի ոչ մի մարս։ Այ մենաշնոր։ Ժողովրդական նվագարանների pedagogical համույթ, մենաշնոր։ Երեխաների, ասենք, արվեստաց ակադեմիա, ինչքան հետաքրքիր բան եմ ասում, դուք տեսեք, քանդված, ավերված Գյումրի։ Եթե որևէ մի տեղ կակնեք, ամբողջ Գյումրին երևում է։ Ոչ կա բարձրահար եւ ոչ կա բարձրունք, այլ կա քանդված հող, եւ այդ հողի վրա քանդված մի օազիս է բարձանում արվեստների ակադեմիա։ Մարդիկ տուն չունեն, բայց ծապահարում են դրա բացումը։ Եվ հիշեք նաեւ, ինչպես բացվեց Շիրակ հերոստատեսությունը։ Պետնախարարը կառավարության զարմացավ, թե դա վերա քաղաքում ինչ պետական հերոստատեսություն։ Որ չբացվեր մենք այստեղ ինչ գործ ունենք։ Իհարկե, իհարկե։ Այդ նախադուրը եւ հետո։ Չէ, դա ճիշտ եք ասում։ Կամքը չկործնող Գյումրեցուն պիտի կովել։ Ճիշտ եք ասում, բայց այս պայմաններում Գյումրեցին ասում էր, ես անպայման պիտի հիշեմ մի բան, երբ մենք մայիս ամսին ժողովրդական նվագարանների համիտով ինքս որպես ղեկավար գնացինք Ֆրանսիա։ Այնտեղ բոլորը լացուկոծով, երկրաշարժից են եկել, ասոնք խեղճ են, ասոնք մեղք են, եւ ես դուրս եկա։ Չէ, դա այսօր պիտի բացառեմ, համաձայն եք։ Եվ դա էլ մենք ինչ եմ ուզում ասել, ես այդ օրը բացառեցի երկրաշարժից 5 ամիս անց ես բացառեցի այդպիսի մտածողությունը, որ մենք եկել ենք ցեզ ասելու, որ մենք կանք, ինչ է լինի, մենք ունենք մշակույթ արտահանվող, այսինքն մենք հերոս, մենք չգիտեմ ինչպիսի ավանդական, պատմական ազգ ենք, մեզ խղճալ երբեք այս զգացողությունը չպիտի լինի։ Բայց թատրոնի դիմացի հերթը չկա, երբ Գյումրեցին տոմս չէր ճարում, որ գնար այդ օրվա ներկայացմանը։ Խաթաբալանի մեջ էս եղավ, տոմս չէր ճարվում։ Հա, շատ լավն է։ Հիմա ճիշտ հակառակ պատկերն է։ Այո, կինոյի դրանը մարդիկ չեն խմբվում, երբ որ կինոն գալիս է։ Հիմա դա չկա։ 80-ականներին քանի գրախանութ ուներ Գյումրին։ Հա, ուզում եք ասել, որ դա, ու իհարկե կենտրոնում էր տեղավորված, մի 4-5 հատ գրախանութ ունեին։ Հիմա ունի գրախանութ։ Հիմա Կիրովի փողոցի վրա ունեն գրախանութ եւ ռուսական քշկերի տունը բացվեց։ Լավ, այս տարի այդ նահանջի դեմը կարելի էր առնել։ Իհարկե կարելի էր, իհարկե կարելի էր, բայց գիտեք ինչ, այնտեղ առաջնային, երկրորդական, երրորդական հարցեր կային եւ գյումրեցիները, դուք գիտեք, որ ինչքան քշկասեր են եղել եւ ամեկի օջախում ինքը իր գրադարան ունեցել է միշտ։ Բայց այսօր մենք հիմա ելի շնորհակալություն մշակույթի նախարարությանը, իտալական դեսպանությանը, մեր կառավարությանը, մեր մարզպետարանին, ինչու՞ չէ նաեւ քաղաքապետարանին, մենք շուտով կբացենք մեր հրաշալի մարզային գրադարանը, որը 24 տարի դեգերում էր այստեղ ու այնտեղ տարբեր բացվածքներում, բայց չգիտեմ ինչպես իրենց երեխաների պես խնամեցին ու պահեցին այդ քրկերը։ Սա Գյումրեցու եւ բնավորության եւ հերոսության եւ նրա պատմական լինելույթյան ամենալավ ընդգծումն է։ Տիկին Կիրակոսյան, մի բան էլ ինձ հուշում են, ժամանակ էսին շուտ է անցնում գյումրեցիների հետ, չէ՞ բախտ։ Ախր Գյումրեցու մասին խոսելը ես միշտ ասել եմ,
Կես ժամը քիչ է, մի ժամը դարեր, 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 թե բոլոր ուշադրությունը սևեռում ենք մեր վրա, չէ, այդ տպավորությունը թող չստեղծվի։ Հիմա բերեք եզրակացություն անենք, մեր ռիթմը վերականգնելու համար, այդ ավանդապաշտ հողի շնչառությունը տեղը բերելու համար, ներսից է պետք, թե դրսից էլի պիտի աջակցություն լինի։ Գիտեք, ներսից մեր սրտերն են մեր ցանկությունը, դրսից աջակցություն է պետք, գյումրեցին պիտի աշխատի, ոչ միայն գյումրեցին, ամեն մի հայ։ Աշխատատեղը մնում է համար մեկ պրոբլեմը և համար մեկ ապրելու պայմանը և ճշմարտությունը։ Եթե գյումրեցին ունենա աշխատանք, գյումրեցու այդ հրաշք ձեռքերը խոպի նման չժանգոտվեն, այլ փայլեն, ինչպես միշտ է փայլել, այդ արվեստած, ոչ միայն արվեստած, այլ արհեստած քաղաքը նորից կարողանա իր հևքը գտնել աշխատանքային, որ ոչ մի լեննագանցի, ոչ մի գյումրեցի չմտածի, որ թողնեմ իմ քաղաքն ու գնամ, այլ գիտենա, որ առավոտ այն մեր պատմական, այն մեր ավանդական գուդոկի շճագի տակ նա պիտի աշխատանքի գնա, սրանից հրաշքման չի կարող լինել, այդ ճանապարհին կերկի գյումրեցին, այդ ճանապարհին կպարի գյումրեցին, և իհարկե նորից Գյումրին կունենա իր իսկական համնուհոդը, այսինքն աշխատանք, սիրելի նվեր։ Տիկին Կիրակցյան, մեր հայտնիներից, հայտնի դեմքերից ում հետ, որ հիշողությունն է շատ այսպես դիպուկ դաջված։ Ես Ռոբերտ Արզումանյանի մասին ասեցի, ես երբեք չեմ կարող մոռանալ։ Իսկ ով է եղել ամենակոլորիտային, ամենահումորով։ Այդ դրանց մեջ։ Դե Շաբոյանին ես գիտեմ, ես մի քանի։ Շաբոյանի հետ շատ հարցեր են կապված, շատ հետաքրքիր դեպքեր են կապված, շատ կոլորիտային եղել է մեր ընկեր Ժորան, չեմ ուզում այդ պիդակը ասել, Հողայի նվակախմբի, ոչ է Ծամուկաշվիլի նախորդ ընկեր Ժորան, որ շատ կոլորիտային եղել, շատ, միայն մի բան կարելի է իրենից ասել, որ երեխաներին արտեկ է տարել, ինքնատիրը կողքի է թեքվել մի քիչ, ասել է, յա, տղեք ես ինչի, սամալոտը թեքվավ, ասել են, որտև մայեստրո, բասերը բոլորը մի կողմի վրա են նստել, այսինքն թեթև գործիքները մյուս, ասել է, թե շուտ արեք, տեղերը փոխեք, մի հատ բաս, մի հատ տրուբա կամ ասեն կլանետ, փոխեք տեղերը, որ ինքնատիրը հարթ գնա։ Շատ կոլորիտային եղե իմ նա մինչև հիմա էլ մնում է, թե դուք մյուսներին գիտեք, ճղերին գիտեք, չոպուր Սուրենին գիտեք, մյուսներին գիտեք, շատ ասենք ճղերի հետ կապված, մենք փորձ էինք անում Անուշի և մեր տղաներից մեկ այնպես բազեց, որ ընկավ այդ փոսը, որտեղ պիտի նստի սիմֆոնիկը, ճղերը վերևից ասեց շատ հանդարտ, արվեստը զոհեր է պահանջում և մենք համաձայնեցինք նրա հետ, մեր մգլը շատ Վերին Աշյանի լավ սրամիտ էր մգուճը, հրաշք դուդուգահար էր, այս սա կոլորիտ է, ես երբեք չէի ուզենա, որ մգլը թողներ Գյումրին գնար, որտև հրաշք դուդուգահար է եղել, նրա այդ աշխարհ է մանեկե և միշտ զարմացրել է նա իր դուդուգի հրաշք ձայնով։ Ես հիշում եմ, թե դուք Աղասի Շաբոյանի հետ, երբ գնում էիք օդանավակայան, ձեզ արագ միջոց էր պետք ճարել, որպեսզի անսամբ լտեն։ Դա այնքան հետաքրքիր է, շատ կարճ եմ այդ պահը, ես ճանապարհին սցենարը որոշեցի, ասի վարպետ, բայց դրանք ավելի բարդ դժվար օրեր են, քան հիմա դուք եք գիրագործում։ Ահա որ այդ դրամալ նվիրյալներ են պետք, ինձ նման նվիրյալներ, Շաբոյանին նման նվիրյալներ։ Դրա համար էլ ձեզ 76 թվականից ով կթողնեն ղեկավարել։ Դե դրամալ ասում են, որ հիմա թող ծնվեն այդ նվիրյալները, և վարպետը ճանապարհին ասի, թե վարպետ, ես ներս կմտնեմ օդանավակայանի պետի մոտ, $500 պակաս ունեինք, ասի ես ընդամենը, դե այն ժամանակ շատ դժվար էր այդ բոլորը ճարելը, ասի ես շատ տխուր կներկայացնեմ մեր վիճակը, դու լաց կլնես, ու ինքը փողը կդա, մենք դուրը բացինք ներս մտանք, Շաբոյանը չսպասեց, որ ես խոսեմ, ինքը սկսեց հոնգուր լացնել, ես սկզբից ծիծաղել, ասում եմ վարպետ, ախր դու առաջ ենք գար, ասում եմ պահասմիկ ջան, դու չասիր որ լաց կլնեմ, ասի իմ խոսքից հետո, մի խոսքով այդ օտանավակայանի պետը շատ սիրով ասեց, ոչ դու լաց եղի, ոչ է դու պատմիր, ես անպայման ձեզ կօգնեմ։ Մենք այդպես տեղերել ենք շատ տեղեր հանուն արվեստի, շատ բաներ ենք արել, դրանք շատ սիրուն հուշեր ու հիշողություններ են։ Մենք էլ այս հաղորդումը արեցինք հանուն Գյումրի դիտքին։ Շատ սիրով, շատ շնորհակալ ենք, դուք պարտ կունեք Գյումրու նկատմամբ, թեգուց հաղորդաշարերով, թեգուց հեռուստատեսությունը, անընդհատ տալ, հասկանալի է, սիրում ենք մեր երևանյան երկիշներին, սիրում ենք նրանց բեմելը, աստղեր են և այլն և այլը, բայց չէ որ Գյումրին ենքան իր յուրատիպ ազգային կերպն ունի, բնույթն ունի, որը շատ սիրուն ձևով կարելի է մի գաղտնիք էլ բացել, համեցեք ձեզ հրավիրելու գաղափարը հուշել է նաև ձեր հոբելյանական միջոցառումը։ Շնորհակալ եմ, որ ձեր տեսողությունը միտք է դարձել նաև։ Շնորհակալություն։
Առողջ եք, հաջողություն։ Կաշխատեմ, շնորհակալ եմ։ Առաջինի եթերում հարցազրույցն էր, հարցազրույցի իմ այսօրվա զրուցակիցը Շիրակի մարզպետի խորհրդական Գյումրու պատվավոր քաղաքացի Հասմիկ Գիրակոսյանը։ Հաջողություն։